community to represent. My congratulations on 25. Շնորհավորում եմ Հայաստանի 25-րդ տարեդարձը։ Հայաստանը գտնվում է չափազանց բարդ շրջապատում։ Հայերն ուժեղ եւ հզոր մարդիկ են։ Նրանք ստիպված էին դառնալ այդպիսի, քաշվի առնելով, թե դարերի ընթացքում ինչի միջով են անցել։ Սակայն Հայաստանն արժևում ունի լուսավոր ապագա, իսկ մեր աշխատանքն է ապահովել, որ Միացյալ Նահանգները միշտ կանգնի անկախ Հայաստանի կողքին որպես ամուր եւ հուսալի գործընկեր։